Հապկը այսօրվա իշխանությունները ցույց տվեցին, որ իրենք ի վիճակի են աշխատացնելու, Ղազախստանում աշխատացրեցին։ Հիմա եթե ՀԱՊԿ-ի ղեկավարությունը, որը որ այսօր Հայաստանի Հանրապետության ղեկավարությունն է, դեպ այդ հարցում մենք ուրախ ենք, որ մեր ղեկավարությունն է այսօր ՀԱՊԿ-ում։ Եթե այլ տարածաշրջանում, միջին ասիական տարածաշրջանում ինքը կարողանում է գործարկել, ընդ որում ռազմական խաղապահ կոմպոնենտը գործարկել, ապա պարտավոր է նաև այն գործարկել Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եթե ՀԱՊԿ-ը չի աշխատում, ապա ինքը պետք է բանակցի համապատասխան մարտավարություն, ռազմավարություն, մեթոդներ մշակելու, նրանց հետ աշխատելու։ Պարոն Օհանյանը հետաքրքրական շարժ եւ հակատշակման, որ Փաշինյանը ամբյոնից պատասխանելու ՀԱՊԿ-ի վերաբերյալ հարցին ասում էր, այո, Բրյուսելին մեկն է եղել, ՀԱՊԿ-ը Բրյուսելին չէ, եւ իրեն հիշեցրին, որ պատգամավոր եղած ժամանակ ասում էր, պետք է հասկանանք ի վերջո ՀԱՊԿ-ը Բրյուսելի է դարձել, թե ոչ, եւ ասում է, որ դա բանակ չէ, ռազմաքաղաքական կառույց է ՀԱՊԿ-ը։ Հիմա եթե Ղազախստանի դեպքում կարողացան մեխանիզմները աշխատեցնել, այս դեպքում ի՞նչ է ստացվում, որ Հայաստանի դեպքում չէ կարողանում աշխատեցնել։ ՀԱՊԿ-ում ռազմական կոմպոնենտի զարգացման ուղղությամբ համապատասխան գործընթացներ են իրականացվել։ Առաջինը օպերատիվ արձագանքման հավաքական ուժերն են։ Առաջարկությունը մերը չի եղել, ի սկզբանե եղել է Ղազախստանինը, բայց մենք այնտեղ լուրջ ներդրում ենք ունեցել, եւ այդ ուժերը տարածաշրջանային ուղղվածություն ունեն՝ Բելարուսական ուղղություն, Հարավային Կովկասի եւ Միջինասիական ուղղություն։ Մյուս երկու կոմպոնենտը, ռազմական կոմպոնենտը, ռազմական կոմիտե, որի անդամ են հանդիսանում գլխավոր շտաբի պետերը, մեր առաջարկությամբ է ձևավորվել, եւ մենք այնտեղ բավականին լուրջ աշխատել ենք։ Խաղապահ ուժերի ձևավորումը ձևավորվել է Հայաստանի Հանրապետության խաղապահ ուժերի բրիգադայի օրինակով, ստեղծված պայմանագրային իրավական օրինական դաշտով, եւ նաեւ այն օրինակելի գործողությունները, որ խաղապահ ուժերը իրականացվել են տարբեր հատվածներում անվտանգություն եւ խաղաղություն այդ գաղափարի ներքո։ Ինչ են նշանակում։ Սա նշանակում է, որ ուրեմն Հայաստանի Հանրապետության իշխանությունները համապատասխան միջոցներ պետք է ձեռնարկեն ՀԱՊԿ-ի խնդիրները գործարկելու։ Տեսեք, համեմատության առումով բավականին լուրջ աշխատանք է կատարվել ՀԱՊԿ-ի ռազմական կոմպոնենտի զարգացմամբ միջև Նիկոլ Փաշինյանի իշխանության գալը։ Իսկ Նիկոլ Փաշինյանի իշխանության օրոք փաստ էր, երկու փաստ, երբ խնդիրը վերաբերել է Հայաստանին, իրենք ոչ մի բան չեն արել, բացի քննարկումներ կազմակերպելուց, եւ խնդիրը վերաբերվել է այլ հատվածներին, միջինասիական տարածաշրջանի, Ղազախստանին, միանգամից այդ մեխանիզմը աշխատել է, եւ կարծում եմ, որ այդ մեխանիզմի աշխատելու մեջ պարզապես այսօր Հայաստանի Հանրապետության իշխանության Նիկոլ Փաշինյանի կատարած աշխատանքը տեխնիկական բնույթի աշխատանք է եղել, այնտեղ ավելի մեծ դերակատարներ կան, այնպիսին, ինչպիսին մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի Դաշնությունն է։ Անանյան, բայց ձեր իշխանության օրոք էլ էր ՀԱՊԿ-ը էլի խափանված, որովհետև երբ որ հայ-ադրբեջանական սահմանին միջադեպ էր տեղի ունենում, ՀԱՊԿ-ը հերթապահ հայտարարություններ էր անում, հավասարություն դնելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ եւ զսպվածության կոչ անում։ Այսինքն ձեր իշխանության տարիներին այդ եւս եղել այդ բաց թողումը, որ հետեւողական չեք եղել, որ ՀԱՊԿ-ը ըստ իր մեխանիզմների աշխատի։ Ինչու՞։ Նայեք, տեսեք, նախ եւ առաջ ես ասեմ, որ 2016 թվականի հոկտեմբերից ես պաշտոնի չեմ, ես ինքս շատ բաներ դիտարկումների արդյունքում չեմ ընդունել եւ այլևս դրանից հետո աշխատանքի չեմ եղել։ Բայց նախկինում մեր ղեկավարության ժամանակ մենք ստիպել ենք, որ նույնիսկ ՀԱՊԿ-ի ղեկավարությունը Նիկոլայ Բարդյուժեի գլխավորությամբ եկել եւ եղել է Հայաստանի Հանրապետության սահմաններում, Նախիջևանյան հատվածում, եւ այնտեղից հայտարարություն է արել։ Սա մեկ։ Երկրորդը, նախկինում մենք ունեցել ենք բանակ, որը որ իր առջև դրած խնդիրը իրականացրել է պաշտպանության խնդիրներում։ Եվ եթե
հապկը գոյությունը իր բոլոր ուժերով, ուժերի մասին ես ասացի, ավելի գլոբալ խնդիրների համար է այն ժամանակ նախատեսված եղել, Թուրքիայի կողմից սպառնալիքի դեպքում արձագանքելու։ Եթե դուք վերհանեք այն հայտարարությունները և իմ այն խոսքերը, որ այն ժամանակ ես հայտարարել եմ, ես ասել եմ, որ հայ-ադրբեջանական հարաբերությունների և այդ շփման գծում կամ սահմաններում տիրող իրավիճակի սադրանքների դեպքում նույնիսկ ամոթ է միանգամից դիմել ՀԱՊԿ-ին, Հայաստանի Հանրապետության զինված ուժերը իրենք ի վիճակի են իրենց առջև դրված խնդիրներն իրականացնելու և իրականացրել են հստակ։ Այլ իրավիճակ է հիմա 44-օրյա 2020 թվականի պարտությունից հետո ակնհայտ է, որ դու արդեն միայնակ քո անվտանգության խնդիրները չես կարող լուծել, պետք է այդ դեպքում լուրջ բանակցել նաև ՀԱՊԿ-ի շրջանակներում։ Տավուշի գյուղերում խաղաղ բնակիչը իշտանը նստած գնդակահարում և սպանվում էր ադրբեջանցի դիպուկահարի կողմից, այդ ժամանակ ամոթ էր ՀԱՊԿ-ին դիմել։ Ուրեմն այդ ժամանակ սադրանքներ չի եղել և ես նորից եմ կրկնում, ամոթ էր իհարկե։ Մենք տեղեկացրել ենք, որ կա այսպիսի սադրանք, բայց երբևիցե մենք չենք դիմել, ասենք բանակցելու և ՀԱՊԿ-ից ուժեր խնդրելու, որովհետև այդ նույն ժամանակահատվածում Տաուշում, Նախիջևանյան հատվածում, Արարատ, Վայոց ձոր, Սյունիքի հատվածում, Գեղարքունիքում, բոլոր վայրերում և նաև Արցախում, Արցախի պաշտպանության բանակը միշտ պարտադրել են և միշտ պատժել են հակառակորդին։ Պարոն Հովյան, դուք նոր նշեցիք, որ Ղազախստանի դեպքում աշխատեց ՀԱՊԿ-ը, հիմա պետք է բանակցել, աշխատեցնել ՀԱՊԿ-ը, նամանտ նախագահությունը մերն է, բայց համաձայն չեք այն մտքի հետ, որ ՀԱՊԿ-ում որոշողը Ռուսաստանն է և աշխատում է ՀԱՊԿ-ը այն ժամանակ, երբ դա ձեռնտու է Ռուսաստանի քաղաքականությանը։ ՀԱՊԿ-ի հետ պետք է աշխատել, ՀԱՊԿ-ը պարտավոր է նաև իր բոլոր անդամ երկրների համար որոշումներ ընդունել, աջակցել, իսկ այդ ամենը իրականացնելու համար Հայաստանի Հանրապետության իշխանությունները այսօր ՀԱՊԿ-ի ղեկավարություն են հանդիսանում, բոլոր գործիքակազմերը թող օգտագործեն։ ՀԱՊԿ-ի ղեկավարությունը և ՀԱՊԿ-ում որոշումները ընդունում են կոնսենսուսային տարբերակով։